Մայրաթորի դիվանապետն ու թեմերի առաջնորդներն են վեհափառ հայրապետին ընտրատեղամաս ուղեկցել։ Գարեգին II հոգևոր կենտրոնում էջմիածնում է կատարել ընտրությունը։ Աղոթքով և Աստծով է վեհափառ հայրապետը կատարել ընտրությունը հանուն հզոր ու բարոր Հայաստանի։ Մենք կատարեցինք մեր ընտրությունը աղոթքով և հայցով, որ Աստված անսասան պահի հայոց պետությունը, օրհնի մեր ժողովրդին հաղթահարելու մեր կյանքում առկա դժվարին ծանր այս փորձությունները և կերտելու հզոր, ապահով, անվտանգ, օրինահարկ և բարոր երկիր։ Հանուն Հայաստանի է քվեարկել երկրորդ նախագահ Հայաստան դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը։ Երկրորդ նախագահը բարձր է գնահատել ընդդիմության հաղթանակի գնալու շանսերը։ Փոփոխություններ լինելու են, պնդել է դաշինքի առաջնորդը։ Անցած անգամ մեր մանդատները բավարար չէին ուղղակի նպատակի հասնելու համար եւ եղել ենք ընդդիմություն, պայքարել ենք, ոչ միտեղ հետ չենք նահանջել եւ ռադիկալ ընդդիմադիր որպես ուժ, կարծում եմ ոչ մեկի մոտ կասկած չկա, որ հենց մենք էինք ամենից ռադիկալը։ Ինչ վերաբերվում է հակակոռուպցիոն կոմիտեի տարածած հաղորդագրություններին, այդ թվում Հայաստան դաշինքի անդամներին ու համակիրներին վերաբերող, Քոչարյանը նշել է, որ փորձում են վախ սերմանել եւ կարծում են, թե այս մթնոլորտի տարածմամբ հասնելու են իրենց զգալի արդյունքի։ 3 հակակոռուպցիոն կոմիտեի բենեֆիսներ ամբողջ օրը ինչ որ ձայնագրություններ էր տարածում, տպավորությունը այնպեսին է, որ այս երկրում բոլոր քաղաքացիները գաղտնալսվում են։ Եթե դուք օրինակ հաշտ եք այդ մտքի հետ, եթե ուրիշները հաշտ են այդ մտքի հետ, թող քվեարկեն այն ուժի համար, որ այս մթնոլորտը ստեղծեց։ Տեղաշոր են մտնում, խոհանոց են մտնում, ուղղակի խայտարակություններ։ Ես այդպիսի բան չեմ հիշում, որ հարյուրավոր մարդկանց վրա բոլորը ընդդիմադիր անխտիր քրեական գործեր, տնային կալանքներ ու եւ այլ։ Սա ուղղակի խայտարակություն է։ Քոչարյանը հիշեցրել է իր ղեկավարած երկրի քաղաքացին 10 տարի չի մտածել անվտանգության մասին։ Ամբողջ պատասխանատվությունը երկրի առաջնորդինն է եղել։ Իր կառավարման օրոք Հայաստանը պատերազմ չի տեսել։ Խիպտի պարզ քաղաքացին խոսա անվտանգության մասին, մտածի անվտանգության մասին։ Ինչի համար ենք ընտրել կառավարություն, ընտրել խորհրդարան, ընտրելը որ նրանք մտածեն այդ հարցերի մասին։ Տնային կալանքի տակ գտնվող ուժեղ Հայաստան դաշինքի առաջնորդ Սամվել Կարապետյանը իրավապահների ուղեկցությամբ է ընտրատեղամաս գնացել։ Ուժեղ ու բարեկեցիկ Հայաստան ունենալու ենք, պնդել է Կարապետյանը։ Անշնորհքություն է որակել դաշինքի առաջնորդը Հանրապետություն կուսակցության ներկայացրած դիմումը։ Դա հերթական անշնորհքությունն էր, որ արեցին մեր դաշինքի նկատմամբ, բայց ես ուրախ եմ, որ նույնիսկ իրենց այդ փոքրիկ ուղեղով կարողացան ճիշտ գնահատել սիտուացիան եւ արեցին ճիշտ ընտրություն։ Հիմարություն է որակում Կարապետյանը իրավապահ մարմինների հրապարակած ձայնագրությունները, թե իբր ուժեղ Հայաստանը կատարում է ռուսական FSB-ի հրամանները։ Կարապետյանը կտրականապես հերքում է ընտրակաշարք բաժանելու մասին տեղեկությունները, ասելով, եթե ընտրակաշարք բաժանած լինեին, հիմա իրեն էլ կալանավորած կլինեին։ Ինչպես կարող եք, օրինակ դուք դա ոնց եք պատկերացնում, տասնյակ հազարավոր մարդիկ գալիս են։ Իրենք հնարավոր է ասենք մի 100 հոգի ապա Հանուն մեծ փոփոխության ու վերակառուցվող Հայաստանի է ուժեղ Հայաստան դաշինքի ընտրական ցուցակը գլխավորող Նարեկ Կարապետյանը տաշիր մեկնել ու տեր կանգնել իր քվեին։ Փոփոխություններ հնարավոր են միայն ուժեղ ղեկավար ունենալու դեպքում, պնդել է Կարապետյանը։ Հայաստանի որտեղ հայերը հիմնականում զբաղված են իրենց երկիրը վերակառուցելու եւ ոչ թե իրար վատություն անելու, իրար հետ կռվելու, հակադրվելու, վերակառուցենք, վերջապես թոթափենք մեր վրայից այս հակադրությունների ընդհանուր ֆոնը եւ սկսենք մեր երկիրը սարքենք լուրջ զարգացող ակտիվ երկիր,
ոչ թե հակադրություններով մեզ զբաղացնենք, բոլորս իրար կյանքը դժվարացնենք։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդին փոքրիկ թորնուհին է ընտրատեղամաս ուղեկցել։ Ծառուկյանը վստահեցրել է, որ այսօր հավաքական ընդդիմությունը անպայման հաղթանակ է տանելու իշխող կուսակցության նկատմամբ։ Անպայման հաղթելու ենք, հաղթած ենք արդեն։ Մնացածը կնայենք, ովքեր որ ամենաշատ ձայն հավաքեց, նայել իր վարչապետ եկածը կառաջանք։ Ծառուկյանի սիրտը ցավում է, երբ տեսնում է Հայաստանի գլխին եկածը, վստահեցնում է, իրեն ոչ պաշտոն է պետք, ոչ գումար։ Ծառուկյանը ինչ ասի, ես պատրաստ եմ, ես իմ, ասենք թե ամեն ինչ իմ հայրենիքի հետ չեմ փող, այդ բոլոր հիմա իմ ժողովրդին բոլոր տեղերն հարցես, իմ ուզածը մեկն է, որ ին ժողովուրդը լավ ապրի։ Ու դա ոչ թե միայն տակ-տակ խոսում եմ, ամբողջ կյանքս արել եմ, ստեղծել եմ, կառուցել եմ, զարգացրել եմ, աշխատատեղեր եմ բացել, եկեղեցիներ եմ կառուցել, բարեգործություն եմ արել, ոլորտ չկա, որ առաջ չնա։ Միասնության թևեր կուսակցության նախագահ Արման Թաթոյանը ուզում է, որ ազգային ժողովի այս ընտրությունները լինեն ոչ թե բաց թողնված հնարավորություն, այլ պատմական։ Դա շատ ավելի անգամ լավ է, երբ որևէ բան անում ես ու փոշմանում ես, այսինքն փորձում ես հասկանալ կարող է ուրիշ ձև լինել, քան մի բան որ չես անում, հետո փոշմանում ես անքալի համար, որ կարող է լինել այդպես։ Այ դա բաց թողնված հնարավորություն է։ Ես ուզում եմ, որ այս ընտրությունները չլինեն բաց թողնված հնարավորություն մեզ համար, որովհետև սա մեզանից յուրաքանչյուրի համար է, մեր երիտասարդների համար։ Եթե մեր երիտասարդները ուզում են, որ մենք իսկապես ապրենք այնպիսի երկրում, որը ապահով ապագա է տալիս, որ մնան երկրում, որ ապահով երկիր լինելուց բացի ժամանակակից կրթություն ստանան, բարձր աշխատավարձով աշխատանք, ապա անպայման նրանք նույնպես գան ընտրության, քվեարկեն հանուն երկրի, հանուն մեր ապագայի։ ԿՊ-ի վարչապետի թեկնածուն ընտրատեղամաս էր եկել առանց ընտանիքի անդամների։ Փաշինյանը քվեաթերթիկը քվեատուփի մեջ գցելուց հետո ձեռքով սրտիկ է ցույց տվել, հետո արդեն դրսում հայտարարել ժողովուրդն ինչ որոշի, այն էլ կանի։ Ժողովուրդը ընտրություն կատարելիս պետք է առաջնորդվի պետությանը, անկախությանը, ապագային խաղաղությանը եւ երեխաների հեղափոխությանը տեր կանգնելու անհրաժեշտություն։ Հաղթանակ տանելուց հետո Փաշինյանը հայտարարում է Մոսկվա, Վաշինգտոն, Բրյուսել ու Բաքու է մեկնելու։ Ինքը պատրաստվում է Հայաստանի միջազգային հարաբերությունները զարգացնել։ Լարվածություն չի տեսնում Մոսկվա-Երևան հարաբերություններում։ Փաշինյանը վստահեցնում է, Պուտինի հետ լավ հարաբերություններ ունի։ Դա արհեստական լարվածություն է, Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները ունեն ինստիտուցիոնալ խորք եւ հենված են փոխադարձ հարգանքի վրա։ Ընտրական Հայաստանում գործող որոշ ուժեր իրենք փորձում են լարվածություններ ստեղծել Հայաստան-Ռուսաստան հարաբերություններում։ Այդ լարվածությունները չեն ստեղծվում այն բարձ պատճառով, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ մենք ունենք շատ սեր։ 2,485,851 քաղաքացի ունի ընտրելու իրավունք։ Այսօր կորոշվի, թե ում է վստահում հասարակ քաղաքացին ու հանձնում երկրի ղեկը, որ կուսակցությունը կամ դաշինքը կառաջնորդի երկիրը առաջիկա 5 տարվա ընթացքում։